Այսօր դեղապուս թեյերի խոտի շրջանում մենք ընկելու ենք իշխանի սերմերի նախագծին։ Չիչխանը նույն ապլիպիխան է, որից պատրաստում են հյութ հեր, մուրաբան էր, այն շատ առողջ հարար է։ Արդեն լցնեք, ես կոմը լցեք, ես լցնենք հետո միսկում ենք բացում։ Երկու մարգով ենք, չէ ցանում։ Դե կարող եք լցնենք ինձ էլ, արա։ Կարող ենք ինձ կարող գնալ պայքարանք։ Վերջ ես։ Դվեք։ Ես ուտելու, ա։ Չէ։ Դրա պտուղներն են ուտելու, սերմերը ոչ։ Միջեք, այս կա։ Ես դեկար եմ չլսնեմ շատ, ա։ Սիստել ես ուսեց։ Շատ, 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 շատ,